Բարի օր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Ինչ է նշмарվում հորիզոնում հայ-ադրբեջանական դիալոգի բացվող հնարավորություն, թե ընդհակառակը նոր փակուղի։ Կպարզաբանի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արման Եղոյանը։ Պարոն Եղոյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Եվ այսպես, ինչու Ադրբեջանը որոշեց հենց հիմա առաջարկել խաղաղության պայմանագրի կնքումը, բացելով այն 5 կետերի տեսքով։ Շատ դրամաբանական դա ինձ թվում է, թե ինչու հիմա առաջարկեց, որովհետև հիմա է իրեն ուժեղ զգում եւ հիմա է ցանկանում իր կարծիքով հարցը վերջնական լուծել, ու դա նաեւ վերևում է այդ կետերի բովանդակությունից։ Շատ դրամաբանական է պահը, որովհետև ոչ մի երաշխիք չունի, թե ժամանակի ընթացքում ուժերի հարաբերակցությունը ոնց կփոխվի, աշխարհքաղաքական իրավիճակը ոնց կփոխվի, սա է պատճառը։ Իսկ ռուս-ուկրաինական հակամարտությունը սրա հետ կապ ունի, նկատի ունեմ այն, որ Ռուսաստանի ձեռքերն այնտեղ զբաղված են եւ այս պահին այս առաջարկի հետ կարծում կապ չունի։ Այս առաջարկը ամեն դեպքում կլիներ, դա կապված է իրենց այս պահի դիտքերի հետ, ոչ թե ռուս-ուկրաինական հակամարտության, այսինքն լիներ թե չլիներ, կարծում եմ այս առաջարկը լինելու էր։ Ստացվում է, որ ժամանակը մեր օգտին է աշխատում։ Ես չգիտեմ, կախված է մեզանից եւ կախված է իրենցից եւ կախված է ընդհանրապես աշխարհքաղաքական զարգացումներից, բայց քանի որ ոչ ոք դա չգիտի, իրենց տեսանկյունից ավելի ձեռնտու է հիմա հարցը լուծել վերջնական եւ փակել հարցը, ու դա գիտեք, այնտեղ նույնիսկ այդ կետերի մեջ հետաքրքիր մի կետ կա, ասում է ճանաչել Արցախը Ադրբեջանը, չէ, ճանաչել ու հետագայում էլ ոնց է ձևակերպած, տարածքային պահանջներ չներկայացնել, հետագայում էլ, հասկանում եք, այդ կետից արդեն ամբողջ բանը երևում է, իրենց մտահոգությունները երևում, այսինքն զգացվում է, որ գիտեք, ընդհանրապես աշխարհը այնքան արագ է փոխվում, որ ոչ մեկ հիմա չգիտի, օրինակ 10 տարուց, 20 տարուց, 30 տարուց ինչ կլինի, հա, ու այդ կետի ներառումով իրենք փորձում են 10, 20, 30, 100 տարի առաջ իրենց ապահովագրել հնարավոր բոլոր զարգացումներից, ու դա նաև ձեր հարցի պատասխանը, թե ինչու հենց հիմա, որովհետև հիմա իրենց ուժեղ են զգում։ Լավ, ինչ է ուզում ու առաջարկում Ադրբեջանը, հասկանալի է։ Ես հիմա ընթերցեմ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչում, տարածքային պահանջների բացակայության պարտավորություն, սահմանագծում եւ սահմանազատում, տրանսպորտային կոմունիկացիաների բացում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում։ Ինչպես ենք մենք պատկերացնում հայ-ադրբեջանական հարաբերությունների օրակարգը։ Դե այդտեղ սահմանագծման ու սահմանազատման հետ կապված որևէ խնդիր չկա, տրանսպորտների երթուղիների ապա շրջա փակումը դա հենց մեր օրակարգն է, ոչ միայն իրենց, ես հենց կասեի հենց մեր օրակարգն է եւ ոչ թե իրենց կարծում եմ, որ իրենց դեպքում դա նույնիսկ ձեռնտու էլ չի, իրենց ձեռնտու կլինի շարունակել Հայաստանի շրջափակումը, դա ամբողջությամբ մեր օրակարգն է, ապա շրջափակումը այս համար ձեռնտու կետերը, դες ասեցի, չէ, դա կետեր են, որոնց շուրջ պետք է բանակցել, այսինքն դա այնպես չի, որ ընդհանրապես միջազգային հարաբերություններում այդպես չի լինում, որ մեկը մի բան գրի դնի սեղանին ու առանց քննարկման դա ստորագրվի, հա, ներառել են, որովհետև դա չներառելը կմատներ, որ դա իրենց ձեռնտու չի, այսպես ասեմ, բայց մի բան է դա թղթի վրա գրել, մի բան է իրական կյանքում ենք տեսնում ենք, չէ՞, որ իրենք վիճեցնում են ապա շրջափակման գործընթաց իրական կյանքում։ Ինչ է ձեր հարցներ, թե իսկ ինչ է մեզ պետք։ Այո։ Նախ եւ առաջ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցում, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման ազատ կամարտահայտման ինքնորոշման հնարավորությամբ, որում այս մասին խոսում ենք ոչ միայն մենք, այլև այս մասին խոսում են Մինսկի խմբի համանախագահողները, ում էլ, որ մենք ուղարկել ենք մեր, այսինքն այս նամակը վերահասցեագրել ենք իրենց, առաջարկելով հանդես գալ որպես միջնորդ նաև հայ-ադրբեջանական հարաբերությունում, այսինքն ոչ միայն Արցախյան հիմնախնդրի կարգավորման հարցում, այլև հայ-ադրբեջանական հարաբերություններում, շփումներում, բանակցություններում, եթե այդպիսիք լինեն, սա է։
Փաստորեն մենք խնդիր ունենք միայն այդ կետի հետ կապված տարածքային ամբողջականության ճանաչում։ Չէ, տարածքային դնաց ոնց ձևակերպենք, էլի գիտեք մի ժամանակ շատ տարածված էր, չէ՞ ձևակերպումը։ Արցախը մեր կազմում։ Հա, մի ժամանակ կհիշեք, այսպես մի տարածված ձևակերպում կար, ասում էին, դա մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց Արցախը մեջը չենք ճանաչում, որովհետև դուրս եկել Ադրբեջանի կազմից մինչև սովետական միության փլուզումը, մինչև անկախ Ադրբեջանի ձևավորումը եւ այլ եւ այլ։ Ու այսինքն տարածքային ամբողջականության ճանաչում դեռ ամբողջությամբ դեռ չի նշանակում Ադրբեջանի ճանաչում, Ադրբեջանի կազմում։ Բայց ենթադրվում է, որ Ադրբեջանը հենց դա է ուզում, հենց դա նկատի ունի, երբ ասում է տարածքային ամբողջականության։ Իրենք դա նկատի ունեն, այո, բայց հենց դրա համար էլ գոյություն ունի կոնֆլիկտի լուծման հարթակ, այսինքն եթե որևէ խնդիր չլիներ, էլ ինչի համար է Մինսկի խմբի համանախագահությունը, այսինքն այնպես չէ, որ Ադրբեջանը ինչ ուզեց, այդպես էլ լինելու է։ Քննարկվի հարցը, նաև գաղված կարծում եմ աշխարհ քաղաքական որոշակի զարգացումներից, Մինսկի խմբի համանախագահողներն էլ կարծում եմ պետք է հստակեցնեն իրենց դիրքորոշումը, և շատ բան կախված կլինի նաև իրենց հարաբերություններից, իրենք իրենց մեջ ինչ ստատուս քվոյ կգան, հա, նկատի ունեմ ԱՄՆ, Ռուսաստանը եւ Ֆրանսիան։ Սա շատ կարևոր է, հաջորդ հարցը հենց այդ մասին պիտի լիներ։ Այս պահին, այո, դուք դիմել եք Մինսկի խմբին, առաջարկելով, որ իրենք զբաղվեն հայ-ադրբեջանական ըստեղության հարաբերությունների կարգավորմամբ, բայց Մինսկի խմբի անդամների հարաբերություններն այս պահին շատ լարված են, դուք էլ նշեցիք, ԱՄՆ, Ֆրանսիա, Ռուսաստան, ինչու եք ակնկալում, որ պիտի համերաշխ ստանձնեն հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմամբ։ Կարող են ոչ համերաշխ ստանձնել, ամենևին անպայման չի, որ իդեալական համերաշխությամբ ստանձնեն, բայց տեսեք, Մինսկի խմբի համանախագահող երկրները էլի ունեցել են, ոչ ես աստիճանի, բայց էլի ունեցել են լարված հարաբերություններ 14-15 թվականին, կհիշեք, Ղրիմի հետ կապված էլի սանկցիաներ, էլի լարված հարաբերություններ, ու այն ժամանակ իրենք աշխատում էին էլի միասին, նման լարվածություն, այո, չի եղել, բայց ես այնուամենայնիվ կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղը այն հարցն է, որը առնչվում է համաշխարհային ռազմավարական անվտանգությանը, համաշխարհային ռազմավարական անվտանգությանը, ոչ միայն տարածաշրջանային, իսկ համաշխարհային ռազմավարական անվտանգության շուրջ կարծում եմ, որ միջուկային գերտերությունները ունեն առանձին խոսակցություն, մարտավարականից զատ, եթե կարողացա ճիշտ բացատրել, մարտավարականում կարող է լինել գրիվ, կարող է լինել պատերազմ, կարող է լինել դիրքային փոփոխություն, բայց ռազմավարական անվտանգության հարցում, այսինքն այն հարցերն են, որ վերաբերում են աշխարհի ճակատագրին, հա, ճակատագրական հարցերում, պետությունների գոյության չգոյության հարցերում, միջուկային պատերազմ լինել չլինելու հարցերում, հա, գլոբալ արեստային ուղիների կառավարման հարցերում, սա նաև, կարծում իրենք ունեն այլ խոսակցություն, այլ մակարդակում, մարտավարական հարցերում, գետնի վրա, այո, կռիվը կարող է շարունակվել։ Այստեղ եւս մի տեխնիկական խնդիր կա Մինսկի խմբի հետ կապված։ Մինսկի խումբը ունի մանդատ զբաղվելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցով, բայց ոչ հայ-ադրբեջանական հարաբերությունների։ Դե այդ հարաբերությունների 90%-ը հենց Լեռնային Ղարաբաղի հարցն է, այսինքն մենք Ադրբեջանի հետ ինչ հարց ունենք, բացի Լեռնային ինչ այսպես ասեմ, հա, ֆունդամենտալ հարց ունենք բացի Լեռնային Ղարաբաղի հարցից, որի շուրջ կդժվարանանք խոսել։ Դժվարությունը հենց Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ խոսելն է իրար հետ, և այստեղ է, որ պետք է Մինսկի խմբի համանախագահության օժանդակությունը, որպեսզի խոսակցությունը ինքնին ստացվի, որովհետև երկում մի քիչ դժվար կլինի կարծիքների դրամա գծորեն հակառակ լինելու պատճառով։ Այնուամենայնիվ Ադրբեջանը ակնկալում է հենց երկկողմ բանակցություններ։ Դուք ակնկալում եք բանակցել Մինսկի խմբի հովանուներքո, Ադրբեջանը ակնկալում է երկկողմ բանակցություններ, այս մասին ասել է նաև Թուրքիայի արտգործնախարարը, Բաքուն նույնպես հնչեցրել է իր տեսակետը։
կոմպրոմիս բանակցությունների ֆորմատի առումով պատկերացնում եք։ Հնարավոր լինի, ուղղակի երկկողմ դա ասելով չի էլի, այսինքն դա գիտեք, ինքը պետք է այդ մտնոլորտը լինի։ Այսինքն երկկողմ բանակցություն նշանակում է երկուսով նստել, առանց միջնորդների խոսել, ասել, լսել միմյանց, բայց դրա համար պետք է հարաբերությունների որոշակի մակարդակ, չէ՞։ Այսինքն չի չես կարող ուղղակի զրոյից սկսել երկկողմ խոսակցությունը։ Գոնե սկզբնական փուլում ինչ-որ միջնորդներ կարծում եմ, որ պետք են կամ որևէ կառույցի հովանու ներքո պետք է լինի այդ խոսակցությունը, մանավանդ որ հարցը վերաբերում է, նույնիսկ եմ ասում, ֆունդամենտալ հարցերի։ Այսինքն այստեղ հարցը, օրինակ տեսեք Թուրքիայի դեպքում երկխոսությունը գնում է երկու պետությունների մեջ, բայց մենք Թուրքիայի հետ այն, այսպես ասեմ, այն ակտիվ կոնֆլիկտը, որ մենք ունենք Արցախի հետ, Թուրքիայի հետ չկա։ Այնտեղ խոսակցությունը փոքրինչ ավելի պատկերացնելի է, ավելի հնարավոր է, ու նոր չի դա, հա, դեռ Ցյուրիխից սկսած, դեռ դրանից առաջ սկսած, այսինքն այնտեղ համաշխարհային գլոբալ ֆունդամենտալ անվտանգային հարցերին վերաբերող այսպես անլուծելի խնդիրներ դեռևս չեն նշմարվում։ Ի տարբերություն Ադրբեջանի հետ հարաբերությունը, որտեղ ասում եմ, պետք չի թերագնահատել Արցախի խնդրի կարևորությունը աշխարհի համար։ Դա գլոբալ անվտանգության հարց է, եւ դրանով պետք է զբաղվի դրա համար հենց ստեղծված ձևաչափը, հենց անվտանգային կազմակերպության օսպիսի ներքո, այսինքն ՀԱԿ-ի հովանու ներքո։ Իմջալոս Թուրքիայի հետ հարաբերությունների մասին Ադրբեջանի առաջարկած 5 կետերը մեզ փոխանցվել են հենց Անտալիայի դիվանագիտական ֆորումի ժամանակ։ Սա արդյոք նշանակում է, որ Թուրքիան պայման է առաջ քաշում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար, այսինքն նախ կարգավորեք Ադրբեջանի հետ ձեր հարաբերությունները, հետո նոր մերը։ Չեմ կարծում, եթե նման բան լիներ, դա ուղիղ կասեին, որևէ խնդիր չէ դրա մասին բաց տեքստով խոսել։ Չէ, ես նման ազդակներ չեմ տեսնում, ու նաև ուզում հիշեցնել, որ հայ-թուրքական հարաբերությունները գտնվում են այլ մակարդակում, հա, այլ շահերի բախման տիրույթում, այսպես ասեմ։ Ես ուզում եմ հիշեցնել նաև, որ այդ երկխոսությունը սկսվել է ԱՄՆ և Ռուսաստանի միջնորդությամբ, այսինքն դեղ լրիվ այլ մակարդակ է, Թուրքիայի շահերի տախտակնել է լրիվ այլ, լրիվ այլ տեսք ունի այդ տախտակը, և Թուրքիան էլ ունի բազմաթիվ այլ շահեր, բացի Ադրբեջանի հետ իր հարաբերությունները։ Թուրքիայի շահերի սպեկտրը շատ լայն է, Լիբիայից մինչև Սիրիա, Սիրիայից մինչև, չգիտեմ, Սև ծով, Էգեյան ծով, հունական կղզիներ, նեղուցներ և այլ S-400-ներ, F-16-ներ, այսինքն այնտեղ այլ հարացույցով են գնում խոսակցությունը, որտեղ թուրք-ադրբեջանական հարաբերությունները գործոններից ընդամենը մեկն են, բազմաթիվ այլ գործոնների հետ նույն շարքում, ու իզուր չի, որ Ռուսաստանը և ԱՄՆ-ն ակտիվ ներգրավված են այս խոսակցությանը, դուք տեսնում եք Բլինքենի հետ խոսակցությունները, որտեղ միշտ շեշտվում է իրենց աջակցությունը, այս երկխոսությանը երեկչի առաջի օրը Լավրովը նույն բանն ասեց, որ իրենք էլ են ողջունում և այլն, այսինքն այստեղ մի քիչ լեմ ասում, սա գլոբալ ռազմավարական անվտանգության վերաբերող հարց է արդեն։ Այդ դեպքում ինչու էին ընտրել 5 կետերը փոխանցել մեզ Անտալիայի ֆորումի ժամանակ։ Ուղղակի, այսինքն հիմա որ այլտեղ փոխանցեին, դա ինձ ինչ կփոխվեր։ Լավ, կա պայմանավորվածություն հաջորդ հանդիպման վերաբերյալ։ Ինչպես։ Կա պայմանավորվածություն հաջորդ հայ-թուրքական հանդիպման վերաբերյալ։ Ես տեղեկություն չունեմ, չեմ կարող ասել։ Նկատի ունեք բանագնացների միջև հանդիպում, ես պայն չեմ կարող ասել, չգիտեմ։ Դուք իշխանություններդ ասում եք, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման համար նախապայմաններ չպիտի լինեն, Ադրբեջանը ասում է նույնը, որ նախապայմանները այս պրոցեսը սկսելու համար անընդունելի են։ Ինչպես հասկանալ սա, եթե երկու կողմն էլ ասում են բանակցենք առանց նախապայմանների, ինչու այդ բանակցությունները առ այսօր չեն կայացել։ Չէ, դե իրենք նա նախապայման են առաջ քաշում, էլի, այսինքն այս իրենց բերածը հենց նախապայման, իրենք չեն ասում առանց նախապայմանների, այս 5 կետերը, 5 կետերից որոշները տեղով նախապայման են, բայց նույնց եմ ասում, այսինքն այնպես չի էլի, որ այդքան հեշտ գործընթաց չի, որ մի ամսվա կտրվածքով, երկու ամսվա, ասեք, իսկ ինչու չկայացավ այդ խոսակցությունը,
Հիմա նույնս եմ ասում, շատ բան կախված է լինելու Մինսկի խմբի համանախագահության ներգրավվածությունից, այո, կարծում եմ որոշակի տեղաշարժ կլինի, տեսնենք։ Այս պայմանագրությամբ ենթադրում չունենք արձագանք Մինսկի խմբից։ Արդեն այսօր ոնց որ թե մի երկու տեղ դեռ չեմ հասել ամբողջական նայել, բայց ընդհանուր դրամատրվածությունը կարծում դրական է, բայց ներգրավվածության վերաբերյալ դրամատրվածությունը դրական է, այստեղ տարբերություն կարող է լինել մտածումների շուրջ, թե ով ինչպես է պատկերացնում ընդհանրապես հայ-ադրբեջանական հարաբերությունները եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը, այստեղ է, որ կարող է Մինսկի խմբի համանախագահողները ունենան տարակարծություններ, ու այդ տարակարծությունները պրոյեկտվեն հայ-ադրբեջանական հարաբերությունների և հետազոտողջանի վրա։ Իսկ թե ինչպիսին կլինեն այդ հարաբերությունները, այդ տարակարծությունների լուծման մեխանիզմը կախված է Ուկրաինայում ընթացող գործընթացներից։ Ստացվում է, որ ինչպես էլ պատտվում ենք, եթե խոսքը հայ-ադրբեջանական հարաբերությունների մասինն է, շարունակ գալիս բախվում ենք Արցախի խնդրին։ Ու պատերազմը, փաստացի, այդ խնդիրը չի լուծել։ Չի լուծել մեզ համար։ Ադրբեջանն ասում է, մեզ համար Արցախի խնդիրը այլևս գոյություն չունի, իսկ մեզ համար Արցախի խնդիր գոյություն ունի։ Որն է ձեր տեսլականը Արցախի խնդրի լուծման։ Տեսեք, ինչու է Ադրբեջանը ասում, որ Արցախի խնդիր գոյություն չունի, որ էլ որևէ մեկը այդ հարցով չզբաղվի։ Այսինքն այս ստատուս քվոն իր համար քիչ թե շատ ձեռնտու է, իրեն ձեռնտու կլինի, որ միջազգային օրակարգից այդ հարցը դուրս գա, դա շատ տրամաբանական է, հա, ոնց որ մենք էինք 30 տարի ասում, որ հարց գոյություն չունի, հարցը լուծվել է, որովհետև այն ստատուս քվոն մեզ համար։ Մեզ թվում էր, որ վեճ կա այդ առումով, ձեռնտու է, ձեռնտու չէ, պետք չէ ստատուս քվոն, թե պետք է լուծել, թե չլուծել, բայց մեր քաղաքական դիսկուրսում էլ դա շատ տարածված մտայնություն է, որ ասում են, դա հարցը լուծված է, եթե դուք նայեք, քաղաքական գործիչների 90 եւ ավել, 99% ասում են, դա հարցը լուծված է։ Հիմա իրենք են նույն բանը ասում, իհարկե հասկանալով, որ հարցը լուծված չի, որտեղ եթե մի հարց լուծված է լինում, այդքան շատ չես ասում, որ հարցը լուծված է։ Լուծված հարցերի մասին ամեն շաբաթ չեն ասում, հարցը լուծված է։ Ուղղակի մոռանում են այդ հարցի մասին ու վերջ։ Այնինչ այս դեպքում մենք տեսնում ենք միջազգային հանրության ներգրավվածությունը, Եվրամիության շատ ակտիվ ներգրավվածությունը, եվրոպական խորհրդի նախագահի անմիջական, Շարլ Միշելի անմիջական ջանքերը, այլ չասած նույնս եմ ասում Մինսկի խմբի համանախագահության մասին, ու հենց սրա համար է, որ Ադրբեջանը ձգտում է շուտ որևէ կերպ որևէ բան ամրագրել ու անցնել առաջ, ինչը կարծում եմ, որ այդքան էլ հեշտ չի լինի, եթե անկեղծ լինեմ, ոչ միայն մեր ցանկությունից կախված, այլ ընդհանրապես աշխարհակաղակական կենտրոնների ցանկություններից կախված։ Արտգործնախարարի խոսքով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը մեզ համար տարածքային հարց չէ, այլ իրավունքների։ Այսա ինչ է նշանակում։ Տեսեք, ընդհանրապես երկրորդ աշխարհամարտից հետո խնդիրները, միջազգային, միջպետական խնդիրները կարգավորելու որոշակի սկզբունքներ ձևավորվեցին, որոնցից մեկը տարածքային ամբողջականության սկզբունքն էր, դա հիշեցնեմ այն ժամանակն էր, երբ տեղի ունեն ապագաղութացում և այլ, ու նաև այս պրոցեսին աջակցելու համար մյուս սկզբունքն էլ ազգերի ինքնորոշման սկզբունքն էր, հա, որը վերջնականորեն ամրագրվեց Հելսինկի եզրափակիչ ակտում 75 թվականին։ Ինչ է սա ենթադրում? Ենթադրում է, որ պետությունները իրավունք չունեն ուժով խախտել իրենց սահմանները, այսինքն մի պետությունը հարձակվի մյուս պետության վրա և գրավի այդ պետության տարածքը, որովհետև այդ տարածքը իրեն պետք է, որտեղ այնտեղ կա, չգիտեմ, նավթ, գազ և այլ, սա արգելվեց միջազգային իրավունքով, մի բան, որ առաջ չկար, հա, այսինքն առաջ կարելի էր հարձակվել իրար վրա, միջնադարից սկսած մինչև 20-րդ դարը, գրավել, եթե կարող ես, ամրագրել թղթով ու պահել ինչքան կարող ես, սա վերացվեց, բայց քանի որ բազմաթիվ ազգեր կային, որոնք ապրում էին այլ պետությունների, հա, տիտուլային այլ ազգի գերիշխանության տակ և չէին ցանկանում համակերպվել այդ վիճակի հետ, նրանց համար էլ ամրագրվեց ազգերի ինքնորոշման սկզբունքը, ինչի հիման վրա բազմաթիվ պետություններ
անկախացան իրենց, ինչ ասեմ, մետրոպոլիա ասեմ, թե այն պետությունից, որի մեջ որ ապրում էին։ Այս երկու սկզբունքները համադրվեցին։ Հիմա եթե մենք Արցախի խնդիրը համարենք զուտ տարածքային վեճ, մենք այդտեղ կպարտվենք, նախ որովհետև դա տարածքային վեճ չի, սկսենք այդտեղից, հա։ Մենք ոչ թե տարածքի համար ենք կռիվ անում, այլ Արցախահայերի իրավունքների վրա ապրող մարդկանց ֆունդամենտալ իրավունքների պաշտպանության համար ենք կռիվ անում։ Կոնֆլիկտը ծագել է ոչ թե նայց, որ մեզ ինչ-որ մի հողակտոր է պետք, որը մեր վերահսկողության տակ չի, մենք գնացել ու գրավել ենք այդ հողակտորը ու չենք ուզում տանք ուրիշին, այլ ծագել է նրանից, որ մեր հայրենակիցները ապրելով իրենց տանը զրկվել են իրենց ֆունդամենտալ մարդու իրավունքներից, այն է կյանքի իրավունք 1 և սեփականության իրավունք 2, ասենք ֆունդամենտալ բաներ են, հա։ Այն պետությունը, որը չի կարողանում երաշխավորել իր քաղաքացիների գոնե այս ֆունդամենտալ երկու իրավունքները, բնականաբար չի կարող խոսել, չի կարող նրանց որևէ երաշխիքներ տալ անվտանգության և կյանքի։ Այստեղ է, որ մենք ասում ենք Արցախի խնդիրը դա մարդու իրավունքների խնդիր է, այսինքն հարցը այդպես է դրված. Հայերը Արցախում կապրեն անվտանգ իրենց տանը, իրենց ինքնիշխանության, իրենց կառավարման ներքո, թե չեն ապրի։ Այս է հարցը, դրա համար ասա դառնում մարդու իրավունքների հարց, չլինելով, ընդհանրապես չլինելով տարածքային վեճ, ինչպիսիք աշխարհում տեսնում եք շատ են, ու որտեղ որ որտեղ մտնելը մեզ պետք չի, այդ դաշտ մտնելը մեզ պետք չի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման փորձից զրուցեցինք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արման Եղոյանի հետ։ Կհանդիպենք։